Երեմիան եւ Բարուքը բազմաթիվ նեղությունների միջով են անցնում։ Երեմիա 36:19։ Եւ իշխաններն ասեցին Բարուքին. «Գնա եւ թաքուն կացեք, դու եւ Երեմիան, եւ մարդ չիմանա, թէ դուք որտեղ եք»։ Մարդիկ տեղյակ են նրանց մարգարէության մասին։ Երբ Աստծո մարդը խոսում է ձեզ հետ, կարող եք վստահ լինել, որ նա միայն լավն է ցանկանում։ Աստված նրանց այլ կերպ չի պատվիրել։ Մարդիկ խոսում են այն բաներից, որը ձեզ շատ պետքական է։ Լսեցեք նրանց խոսքը, քանի որ նրանք կարող են փոխել ձեր կյանքը։ Աղոթենք։ Հայր, ես հանդիմանում եմ այս մարդու կյանքում եղած չարիքին եւ ասում. «Հեռացիր Հիսուսի անունով, ազատվիր չարի կապանքներից, բարեկամս, Աստված օրհնի քեզ։ Ամեն»։